Ողջույն, սիրելիներս, այսօր միասին կգործենք այս գեղեցիկ ռեգլան գիծը, որը կազմված է 5 օղակից, բավականին հետաքրքիր մանկական բլուզների, ժակետների, ժիլետների կամ ինչու ոչ ձեզ համար ամառային բլուզների, բավականին գեղեցիկ է, շատ յուրահատուկ նախշ է, այսպես էլ նայենք, շատ հեշտ է, եթե դուք գործում եք նաև կլոր շուղերով, ապա թարս երեսները պետք է ընդամենը գործեք ուղիղ, և այստեղ դուք կարող եք արդեն ձեր ցանկացած նախշը անել, սա պարզապես ցուցադրելու համար է, եթե կուզենաք այստեղ նախշը արդեն կգործեք ձեր նախշը, ինչպես որ գործելու եք կլոր շուղերով, հետո արդեն ուղիղ, միայն ուղիղ եք գործելու արդեն սա, ահա, ահա, ես հավաքել եմ այստեղ 5 օղակ մեջտեղում, և արդեն դա ձեր գործվածքից է, հա, քանի օղակ այստեղ կողքերում կլինի, գործում ենք առաջին շարքը, որը որ չի հաշվում որպես նախշ, պարզապես ես գործում ենք թարս, եթե դուք այստեղ նախշ եք գործել, գործում եք ձեր նախշը, գործում ենք 1 ուղիղ, 3 թարս, 2, 3 և 1 ուղիղ, մարկեր անցկացնում ենք և շարունակում ենք գործել թարս կամ իհարկե ձեր նախշը, ահա, հիմա արդեն գործում ենք մեր ռեգլան գիծը, գործում ենք նախշը, ինչպես որ գործում եք, մինչև մարկեր, ավելացումը պետք է անենք 1 շարք ներքևից, վերցնում ենք 1 շարք ներքևից և գործում ենք ուղիղ, ավելացումը եղավ, հիմա արդեն մեր ռեգլանի նախշն է, 1 թարս, այս 3 ուղիղից պետք է կրկին ստանանք 3, բայց եթե դուք գործում եք ինչպես, ապա հիմա ինչպես ես տեղափոխումը անում եմ, դուք էլ պետք է անեք, եթե ոչ, ապա միայն սա եք տեղափոխելու, քանի որ նա արդեն դիրք է ինպես է, մեզ հարկավոր է, որ սա լինի այս դիրքում, որով որ կա, իսկ այս երկուսը մենք պետք է փոխենք, փոխում ենք դիրքերը, դարձնում ենք այսպես, սա նույնը պետք է մնա, ներքևից այս երկուսը վերցնում ենք միասին, հանում ենք դեպի այս մյուս կողմ, հետո կրկին վերադարձնում ենք, բայց արդեն հետևի կողմից, վերադարձնում ենք այս մյուս շուղին, մեզ հարկավոր է, որ առաջին գործվածքը լինի մեջտեղի գործվածքը, հիմա 3-ից պետք է ստանանք 3, այս 2-ը վերցնում ենք և այս 3-ը, գործում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում, կրկին գործում ենք 1 ուղիղ, ահա, պետք է ստանանք նման բան, որ ինքը այս գիծը լինի մեջտեղում, հետո ևս 1 անգամ էլ ցույց կտամ, 1 թարս, այստեղ կրկին հանում ենք ներքևից, նայեք ներքևի շարքից, տեղադրում ենք և գործում ենք ուղիղ, հետո արդեն գործում եք ձեր նախշը, ինչպես որ գործում եք, եթե պետք է գործեք կլոր շուղերով, ապա այս թարս երեսում գործում եք այնպես, ինչպես որ ուղիղում եք գործել, պետք է նույն գործողությունն եք, հա, անում, ինչու որ այսպես ուղիղ պետք է անեիք, հիմա
գործում ենք մեր գործվածքը, ինչպես որ դուք գործում եք, գործում ենք մեկ ուղիղ եւ այս երեքը ուշադիր ենք լինում 3 թարս 2 եւ 3 մեկ ուղիղ Գրկին, գործում ենք այնպես, ինչպես, որ դուք եք գործում, մարկերից հետո։ Ահա։ Ֆոկուսը լավ չի, ահա։ Հիմա գործում ենք երրորդ շարքը, գործում ենք այս սկիզբը, ինչպես, որ կա։ Ավելացնում ենք նայեք նախորդ շարքից նայեք նախորդ շարքի այս առաջին թելը վերցնում ենք եւ գործում ուղիղ մեկ թարս 3 ուղիղ մեկ թարս մարկերը տեղափոխում ենք կրկին նայեք մեկ շարք ներքևից վերցնում ենք տեղադրում եւ արդեն գործում ենք այս մյուս կողմից ուշադիր եղեք որ մեջից մեկը մեջից ենք գործում մեկը դրսից շարունակում ենք գործել այդ պահը ուշադիր եղեք որպեսզի այստեղ այս գծիկները ճիշտ լինեն մեզ մոտ, հա? Թարս 30-ում գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Առաջինը հանում ենք։ Հիմա մեկ շարքել ցույց կտամ, ինչպես պետք է 3-ից 3 սարքել։ Ինչպես որ երևում է, այդպես գործում ենք այս շարքում։ Հիմա արդեն 5-րդ շարքն է նախշի, այսինքն հա այս նախշի, այդպես ասենք։ Առաջինը հանում ենք, կրկին, գործում ենք այստեղ մեր գործվածքը, ինչպես որ դուք գործում եք։ Վերցնում ենք նայեք նախորդ շարքից, ահա, սա է։ Վերցնում ենք սա, գործում ենք մեջից։ Մարկերը բերում ենք այս կողմ, գործում ենք մեկ թարս, հիմա այս երեքից պետք է ստանանք։ Նայեք, սա դիրքը շատ ճիշտ է, մեզ այս դիրքն է հարկավոր, իսկ այս երկուսը մեզ մոտ սխալ դիրք են, մեզ մոտ պետք է պտտվեն իրանք, դիրքերը այսպես։ Այս երկուսը միասին վերցնում ենք, բերում այս մի շուղի վրա, հետո տակից վերցնում ենք նորից այստեղ։ Դրա պտտեցնում ենք, բերում ենք հետ, հա, որ այս մեջ տեղինը նայեք լինի առաջինը եւ դիրքը այսպես մեր որ կարողանանք մենք մեջից գործել։ 3-ից ստանում ենք 3, 1 թել ենք վերցնում եւ Կրկին 1։ Ահա, նայեք։ Ինքը արդեն գործված կլինում է մեջ տեղում, նայեք։ 1 թարս։ Կրկին։ Նախորդից վերցնում ենք, տեղադրում ենք այստեղ, բայց գործում ենք մեջից, դրսից։ Ահա, եւ շարունակում ենք գործել։ Հա, հուսով եմ կհավանեք, բավականին հեշտ է։ Սա է մի փոքր, եթե դուք արդեն ուրիշ ձև եք գործում, այստեղ եթե հարցեր կունենաք, կարող եք գրել,
Սկայսոր այս քանը, բակա։